Տարբեր մարդկանց հետ խոսում էի դուրսը եւ խոսակցությունը ճիշտն ասած մեկը մեկի չեմ հիշում, բայց խոսքը գնաց իմ, ես YouTube-ով վիդեոներ եմ սարքում ու բանը ասեցի, հա, վիդեոներ բան, ասեց, հա, դե պարզ են, ես էլ տենց instinctively առանց մտածելու ասեցի, ոնց որ ես բարդ բան չգիտեմ։ Ու այն որ սկսեցի առանց մտածելու դա ասեցի, հետո սկսեցի մտածել դրա մասին ու հասկացա, ասում եմ, լսի, կարող է իրոք։ Ես, չգիտեմ, computer science սովորել եմ bachelor's, master's, 20 տարուց ավել կոդ եմ գրում, ինչ-որ գիրք եմ կարդացել մի երկու հատ, ոնց կլինի։ Իրոք ես ոչ մի բարդ բան չգիտեմ։ Ու հետաքրքիր է, այսինքն ես ինչ գիտեմ շատ պարզ է։ Ու այսօրվա թեման ես կներկայացնեմ հենց տենց։ Ինքը вообще բարդ բան չի, բայց հետաքրքիր է։ Նենց որ եկեք սկսենք։ Այսօր ես կխոսեմ Introduction to MCP, MCP-ների մասին, եւ ինչպես նշեցի, ամեն ինչ սկսելու է շատ պարզ։